էլի առաջարկեք։ Ես որպես 20 թվականի պատերազմի մասնակից եւ 22 թվականի եղել եմ Վարդենիսում հենց սեպտեմբերի դեպքերի ժամանակ, ուղղակի անընդունելի է, երբ որ տեսնում ես, որ արյունով պահած ամեն սանտիմետրը արյուն է։ Մեր երկրում չկա այդպեսի մի քառակուսի մետր, որի համար արյուն թափված չլինի, ինչ որ մեկի կյանքը զոհված չլինի։ Ու նայում ես իշխանությունը խաղաղության անվան տակ կամաց-կամաց կտոր-կտոր մեր հայրենիքը զիջում է, վաղը մյուս օր այս զիջումների արդյունքում մենք ստանալու ենք էլ ավելի մեծ պատերազմ։ Նրանք խաղաղություն են անում դնում հիմա, բայց վաղը ստանալու ենք էլ ավելի մեծ պատերազմ, էլ ավելի մեծ ցավալի կորուստներով, ինչ որ ունեցել ենք 20 թվականին, 23 թվականին։ Որտեղ փաստացի բարձունքների վրա են, հա։ Իհարկե, իհարկե, թշնամին շատ լավ կարողանում է հաշվել իր քայլերը, նա մի օրով, երկու օրով չէ, տարիներով հաշվում է ու լինում այն ինչ որ լինում է։ Արցախում էլ տեսանք, որ 20 թվականից հետո քանի անգամ բարձունքները գրավեցին եւ վերջում 23 թվականի սեպտեմբերին արդեն տեղի ունեցավ Արցախի հայաթափումը։ Ավետիս, Վարդենիսի կոնկրետ անուն չկա այդ բարձունքների, դա Վարդենիսում ա եղել եւ Ջերմուկում այդ բարձունքները։ Կարող է այդ այն բարձունքներն է, որ միշտ ձուն կա եւ այս Նիկոլ Փաշինյանի մեզ պետք չի։ Դե ասեմ Վարդենիսում 3000 ու ավել մետր է բոլոր բարձունքները, դա գրեթե միշտ ձուն ա լինում։ Այսինքն մեզ փաստացի ըստ Փաշինյանի դրանք պետք Իսկ ձունը ինքը ջուր է, որը որ պետք է։ Ըստ, այո, ըստ միակ Նիկոլ Փաշինյանը չէ, այլ այսօրվա իշխող իշխանության բոլորի, մենակ մի հոգի չէ, բոլորի, ըստ բոլորի պետք չի, եւ ասում այս ամեն ինչը բերելու է էլ ավելի մեծ աղետաբեր հետևանքի, եթե մենք հիմա դրա դեմը չառնենք։ Այսօր որ պատերազմով անցած տղաները նայում են, դու պատկերացնեն, որ վաղը մենք շատ է, 20 թիվը մեզի թվալու է ավելի հեշտ բան, քան թե սպասվում է։ Իսկ Տավուշում ունեք առաջխաղացում։ Տավուշում այդ սահմանազատման անվան տակ եղավ ահագին առաջխաղացումը, ընդ որում Տավուշում Հայաստանի ամենալավ ամրացված դիրքերն ա եղել 94 թվականից, այդ դիրքերը ամրացվել էր մինչև 20 թիվը, դրանք ամենալավ կահավորված ամրացված դիրքերն էին։ Նոյեմբերյանից մինչև Վարդենիս, Արտանիշ մեր ամենալավ դիրքերն են։ Մի խոսքով չեք հավատում, որ խաղաղություն է եկել եւ բանակն էլ պիտի ռեզերվում լինի, որովհետեւ այլ երաշխիքներ ունեն։ Խաղաղություն երբևիցե չի լինելու, որովհետեւ սրանք են իշխանության։ Ու խաղաղությունը Ադրբեջանն է այսօր թելադրում։ Այսօր իրան պետք է որ խաղաղության անվան տակ մեզի թմրեցնի, իր քայլերը անի, որպեսզի միանգամից շատ արագ կարճ հարցի լուծումը ունենա։ Այսինքն նրանք վերջնակ նպատակը այդ բարձունքները չեն, եթե վերցնենք մենակ բարձունքները չեն։ Նրանց նպատակը Հայաստանի Հանրապետություն պետությունը որպես այդպիսին ոչնչացնելն է։ Դուք քայլ-քայլ հետևողական մարդիկ այդ գործ անում են մեր իշխանության համաձայն լռության։